Գյումրեցու բնավորությունը այնպիսին է, որ գիտեք, նրանք չեն ընկրկում եւ ընդհանրապես ասեմ, նույնիսկ այն մարդիկ, ովքեր չեն սատարում Վարդան Ղուկասյանին այս պարագայում, բայց ես ձեզ վստահեցնում եմ, այս գործողությունները տեսնելուց, եթե նույնիսկ հենց հիմա ընտրություններ կրկին լինի, ընդ որում իշխանության սրտի թեկնածուն գիտեք, Սարիկն է, ես ավելի քան վստահ եմ, որ նույնիսկ այն մարդիկ, ովքեր չեն հարում գործող համայնքապետի գաղափարներին, մոտեցումներին, բայց այդուհանդերձ այստեղ պրինցիպիալ հարց կա Գյումրեցուն բնորոշ, որ նման վարքագծից հետո, ինչպես դրսևորվեց քաղաքում, ընդ որում բերետավորները արդեն նույնիսկ դեմքերը հիշեմ, հիշում եք, նման դրվագներ եղավ։ Սպառնում էր գյումրեցիներին, որ ձեր բոլորի դեմքերը ֆիքսվել են եւ նման բնականաբար Գյումրեցու հետ չի կարելի, ընդհանրապես հայ ժողովրդի հետ նման ձև չի կարելի խոսել, առավել եւս Գյումրեցու հետ, հա, նման ուլտիմատումներով, սպառնալիքներով եւ այլն։ Հասկանալի է, որ ուժի կիրառումը շատ շատ նեգատիվ ազդեցություն է թողնելու իշխանությունների վրա։